Տիկին Վարդանյան, այսօր հայրենիք կուսակցությունը ազդարարեց անժամ կետ, հա, ակցիաներ սկսելու մասին, նստացույց են իրենք անելու, և շատերը հարցնում են, արդյոք Հայաստան դաշինքը միացել է, թե ոչ, ինչ կասեք այս մասին, մատնանան, որ դուք այստեղ եք գտնում։ Ես այստեղ եմ գտնվում զորակցությունս հայտնելու անձամ պարոն Վանեցյանին, զորակցությունս հայտնելու այստեղ կատարվողին, նկատի ունեմ ստեղծված իրավիճակի հանդեպ անտարբեր չգտնվողներին, ինչ վերաբերվում է Հայաստան դաշնքին, հայ հեղափոխական դաշնակցանավորի ներկայացուցիչն ես, իմ ուժի ներկայացուցիչը իմ դաշնքի ներկայացուցիչն է, բազմաթիվ անգամներ հայտարարել են, որ սա վերկուսակցական, բոլոր ուժերից վեր պայքար է, սա հայրենիք ունենալ չունենալու պայքար է, ու մենք ոչ միայն աջակցում ենք, այլև ողջունում ենք բոլոր են նախաձեռնությունները, ովքեր ունեն նույն նպատակը և ովքեր ազնիվ են իրենց նպատակում, այսինքն տեղ չեն թողում մեզ կասկածելու, հետևապես մենք ինչպես նախորդ բոլոր ակցիաներին, ես ինքս մասնակցել եմ նոյեմբերի 9-ից հետո բոլոր ճիշտ պահանջները դրած ակցիաներին, որոնց միտումը եղել է այս իրավիճակից դուրս գալը, հեռացնելով ներկա ազգադեպ իշխանություններին, որպեսզի կարգավորությամբ դուրս գալ, հետևապես ինչպես բոլոր այդ ակցիաներին, այստեղ են այդ նույն մտքով ենք, ես միայն ես չէի այստեղ, իմ գործընկերներից էլ կային, և հետևապես այն պահանջներին, այն ձևակերպումներին, որը դրված է այս կատարվողի ակցիայի հիմքում, մենք իհարկե զորակցությունը ոչ միայն հայտնում ենք, այլ ինքներս բազմաթիվ անգամներ ձևակերպել ենք նույն պահանջները, բայց էլի եմ գրկում, սա մեկ ուժի պայքար չէ, մենք բազմաթիվ անգամներ դրել ենք հայտարարել, սա վեր, չկա մեկ ուժ, որի իզորը փոխել ես իրավիճակը, դա պիտի լինի լայն հանրության կոնսոլիդացիայի պայմաններում, և հետևապես այս կոնտեքստում ցանկացած ուժ ողունի ես նույն գնահատականները, և այդ ուղությամբ անում է որևէ գործողություն, պետք է արժանանա մեր զորակցությանը, ես այստեղ եմ դա արտահայտելու համար, Հայաստան դաշինքը վստահ եմ արդեն հայտարարել է, առաջիկա մի քանի օրերի մասին է խոսքը, հանդես կգա իր ստեղծված իրավիճակից դուրս գալու վերաբերյալ ելքերի ծրագրով։ Ամեն դեպքում փորձին չէ ցույց տալիս, միասնական հանրահավաքներն են ավելի արդյունավետ, թե տարաբնույթ այսպես ակցիաները տարբեր քաղաքական ուժերի և տարբեր այսպես ասած ձևաչափերով։ Տարբեր բոլոր ձևաչափերն են օգտակար են, միաս երբ անհրաժեշտ է մեկ բռունցք դառնալ և պես ասելիքը բարձր հնչեցնել, դա էլ է արվում, երբ այդ բան կա, կարիքը կա կամ անհրաժեշտությունը կա, չէ որ ամեն ուժ յուրաքանչյուր ինքնուրույն ուժ է, ունի իր ազատությունը գործողություններ ծավալելու, և ամեն մեկը արտահայտում է իր դիրքորոշումը և ընտրում է իր ճանապարհը, թե ինչպես արտահայտել այդ դիրքորոշումը։ Մենք հիմա ականատեսենք նման դրսևորման, ավելի կարևոր է, որ այս դաշտում կա կոնսենսուս նպատակների և ձևակերպումների շուրջ, Հայաստանում տեղ ունենում Հայաստանի թուրքացման և Արցախի հայաթափման ծրագիր, դրա իրագործողը Հայաստանի կոլաբորացիոնիստական իշխանություններն են, և նախ և առաջ այս ծրագիրը խափանելու համար այդ իշխանությունները պիտի հեռանան։ Հետևապես այն բոլոր գործողությունները, որոնք ունեն այս հաստատումները և միտված են դա իրագործելուն, ողջունվում են կամ իրականացվում են ապա կենտրոն, կամ իրականացվում են համատեղ, դա արդեն դառնում է մարտավարության հարց, բայց գլխավորը ռազմավարությունը։ Վերջին հարավակից հետո նույնիսկ ընդդիմադիրներն էին քննադատում ընդդիմությանը, թե դուրս եկեք խորհրդարանից, դուրս եկեք փողոց, նույնիսկ մանդատները վայր դնելու կոչեր էին անում, հիմա կարող ենք ասել, որ պատգամավորները նաև փողոցում են։ Հիմա չէ, ես նոյեմբերի 9-ից հետո չեմ հիշում ժամանակաշրջան, երբ օրինակ ես իմ գործընկերները փողոցում չեն եղել, բայց դա ինքնանպատակ չի էլի, այսինքն կարևորը նպատակին հասնելու ճանապարհը կարճացնելն է, ոչ թե գործողություններ անել, որ քեզ չմեղադրեն, թե չէ ամեն դեպքում պատգամավորները, հատկապես Հայաստան դաշնքի մասին ես կարող ասել, Հայաստան դաշնքը ասել է, որ իր ձևակերպումներ ու արձանագրումներում որևէ բան չի փոխվել, և իր բոլոր քայլերը ուղղված են լինելու նպատակին հասնելու համար, այս իշխանությունների հեռացմանը։ Մեր մոտ կա այդ գիտակցումը, որ մենք խորհրդարան գործուղվել ենք միայն այդ նպատակին հասնելու համար, հիմա արդեն հայտարարել ենք, որ իրավիճակը խորհրդարանում չի կարող հանգուցալուծվել, ճգնաժամը որ ստեղծվել է երկրում, հետևապես հանգուցալուծումը փողոցում է, այս 8 ամիսը մենք օգտագործել ենք բացատրելու մեր հայրենակիցներին ինչ է կատարվում, փորձել ենք բոլոր հնարավոր մեթոդները, գործիքները, և իհարկե հանրությունը պետք է գնահատի դրանց արդյունավետությունը, այդտեղ հանրությունը վստահ է դա իր գնահատականը, հիմա կարծում եմ արդեն մի փոքր իրավիճակը այլ է, և առաջիկայում կտեսնենք նաև հետևապես գործողությունների փոփոխություն, բայց այս ընթացքում են հանրահավաքներ, բողոքի ակցիաներ բազմաթիվ են եղել, ես միայն կարող եմ ասել, որ որևէ մեկին հանրության որևէ ներկայացուցիչի չի կարելի մեղադրել, ոչ տված իր հարցերի համար, ոչ մեղադրանքների համար, դա մտահոգության դրսևորում է, և մեր համար ամենակարևորը այն է, որ այդ մտահոգությունը կա, դա պետք է գնահատել, ավելի վատ է անտարբերությունը։
մարդիկ մտավ կեն եւ դրա համար էլ տալիս են հարցեր ու ճիշտ են անում։ Իրենց ընտրած ընտիմությունն է պետք է տան հարցեր եւ դա մեր պարտականությունն է հարցերին տալ պատասխան։ Ես նստեմ որ առաջիկա գործողությունները տալու են բոլոր հարցերի պատասխան։ Իշխան Սաղաթելյանը հայտարարել էր որ կոնկրետ գործողություններ լինելու են եւ մարդկանց հորդորել էր մի փոքր սպասել եւ կտեսնեն, հա, այդ գործողությունները։ Կարող ենք ասել որ հայրենիք կուսակցությունը մի փոքր շտապեց, թե ամեն դեպքում հենց այս կոնտեքստում եք նաեւ տեսնում գործերի գործողությունները, այսպես ասած, հաջորդականությունը։ Արդեն ասացի, որ այս դաշտում կա համախոհություն գլխավոր հարցերի վերաբերյալ, չշտապել, չշտապելու հարց չէ, տարբեր ուժեր են եւ ամեն ուժ ազատ է ընտրել իր մարտավարությունը այս մեծ ռազմավարական գործողություններում եւ ամեն ուժ ընտրել է իր մարտավարությունը։ Մեր մասին մենք կարող եմ ասել, որ դասեր քաղելով նախկին շրջանից մենք նախընտրում ենք պատրաստվել, հնարավորինս լավ պատրաստվելը, այդ ուժերի կուտակում աստվածը, որովհետև դա է լինելու հաղթանակի գրավականը այս պայքարում։ Ոչինչ, ավելի լավ է 2 օր շատ դիմանալ քննադատության, բայց անել արդյունավետ գործողություն, քան պարզապես չքննադատվելու համար անել որևէ բան։ Շնորհակալ եմ։